Ներկայումս վիճակախաղերին կարող են մասնակցել 18 տարեկանը, իսկ շահումով խաղերի դեպքում 21 տարեկանը լրացած անձինք։ Նոր օրինագծով վիճակախաղերի շահումով եւ ինտերնետային շահումով խաղերի կազմակերպիչների հանդեպ պատասխանատվության միջոցները կխստացվեն, եթե այդ խաղերին ներգրավեն սահմանվածից ավելի փոքր տարիքով անձինք։ Այսօր սահմանված է վիճակախաղերի դեպքում 100 000 դրամ, խաղատների դեպքում 200 000 դրամ տուգանք առաջի դեպքում եւ խաղատների դեպքում նաեւ նախատեսված է երկրորդ դեպքում լիցենզիայի ուժը կորցրած ճանաչել պատգամավորների առաջարկով նախատեսում է 2 միլիոն դրամ առաջին դեպքի համար պատժել կազմակերպչին եթե թույլ է տվել անչափ հասիմունքը խաղասրա կամ վիճակախաղին խաղալու թույլտվություն է տվել երկրորդ դեպքում 5 միլիոն դրամ, երրորդ դեպքում 10 միլիոն դրամ պատասխանատվության միջոց եւ եթե վիճակախաղերի թե շահումով խաղերի դեպքում առաջարկում են որպես վերջնական պատժամիջոց 4-րդ դեպքում նոր կիրառել լիցենզիայի ուժը կորցրած ճանաչելը։ Նախագծով առաջարկվում է նաեւ վիճակախաղին մասնակիցների նվազագույն տարիքային շեմը 18 տարեկանից դարձնել 21 տարեկան, եւ սահմանվածից ցածր տարիք ունեցողների կատարած խաղադրույքները կարող են ճանաչվել անվովեր, եւ այդ դեպքում խաղարկված գումարները հետ կգանձվեն։ Ֆինանսների նախարարության կազմում կա լիցենզավորման պաշտների եւ պայմանների հսկողության տեսչություն, որը որ այսօր իրականացնում է հսկողություն այդ բնագավառի նկատմամբ, խաղային գործի բնագավառի նկատմամբ եւ վերահսկողություն իրականացնելու այդ տեսչություն։ Նշենք, որ օրինագիծը առաջին ընթերցումը ընդունվել է ազգային ժողովում։